Պարոն Ավետիսյան, շարունակաբար խոսում են այն մասին, որ իսկապես քաոս է տիրում եւ այդ քաոսից ոչ մի կերպ չէին կարողանում դուրս գալ։ Ես կարծում եմ ընկերների ասածից մի եզրահանգում կարելի է անել ու մի բառը կարելի է ձևակերպել այն իրավիճակը, որ հատկապես վերջին 10-15 օրերին տիրում էր Արցախում, այդ մի բառը քաոսն է իսկապես։ Բայց ես հիմա ավելի շատ անհանգիստ եմ, որ այդ քաոսը հիմա չներմուծվի Հայաստանի Արցախից, որտեվ հիմա շատ ավելի վտանգավոր է Հայաստանում ներքաղաքական իրավիճակը, այն առումով, որ այդ քաոսը կարող է արհեստականորեն գա Հայաստան, եւ դրա առաջին, այսպես ասած, շորշոկները արդեն օպերայի հրապարակում երևում են։ Մենք հիմա պետք է կարողանանք առնվազն Հայաստանում կայունություն ապահովել, որտեվ այս պահին մենք ոչ միայն Արցախում ցավալի գործներ ենք ունեցել, աններելի գործներ, այլ մենք կանգնած ենք ռեալ պետականության գործի առաջ, եթե մենք այդ քաոսը հիմա Հայաստան բերենք, հիմա ծեր առաջը պետք է առնել, եւ մենք Արցախից վերադառնալու հաջորդ օրն իսկ ազատամարտիկների դաշինքի եւ հատուկ գնդի միացյալ շտաբի անունից հայտարարություն տարածեցինք, որ որևէ կերպ որևէ քաղաքական խրճիտություն չենք մասնակցելու, ավելին մեր ցանկը երբեք հայ դեմ չի ուղղվել եւ չի ուղղվելու, բայց մենք պատրաստ ենք, մեր շարքերը պատրաստ են որպես կենթանի պատ կանգնել այդ հակամարտ ուժերի միջև, եւ մենք հիմա հիմնականում այդ ուղղությամբ ենք մտածում, որ որևէ խրճիտություն քաղաքական քաղաքացիական որևէ բախում թույլ չտանք Հայաստան։